Որն է ձեզ համար օրվա խորհուրդը և գուցե մաղթանք, շնորհավորանք հայ ժողովրդին։ Համար առաջինը էս մեր Սարդարապատի, Արմավիրի Սարդարապետի էս ուրախ տոնի նկատմամբ, որ շնորհավորում ենք և մաղթում ենք ամենայն լավն ու բարին։ Ինչ եք մաղթում հայ ժողովրդին։ Առողջություն, խաղաղություն, մեր փոքրիկներին էլ երջանկություն։ Առաջին հանրապետության օր, մայիսի 28-18 թվական, և ինչ խորհրդանիշ, հիմքը երևի թե մեր անկախության, անկախ պետականության։ Դարեր շարունակ չենք ունեցել անկախություն, իսկ հիմա արդեն մենք ունենք։ Եվ ապրում ենք երրորդ հանրապետության ժամանակահատվածում, 20 տարեկան պետություն, գերազանց պետություն։ Ինչ եք կարծում, մենք գնահատում ենք արդյոք մեր ձեռք բերածը։ Նայած մարդ, բայց իմ կարծիքով, այո, գնահատում է ձեռք բերվածը։ Ինչ եք մաղթում հայ ժողովրդին և այն հերոսներին, ովքեր Բարեկեցություն հայ ժողովրդին, առաջին հերթին, որ կապվեն իրենց հողի հետ, առավել ևս հիմա, երբ ամբողջ աշխարհով խառնշփոթ իրավիճակ է, մեր սիրայի հայրենակիցները հիմա Հայաստան են գալիս, իրենց բարի վերադարձ, իսկ օրվա հետ կապված, հա, հարցը ինչպիսին էր։ Այն հերոսներին, ովքեր Հա, այն հերոսներին, բնական է, իսկ հերոսներին, դրանք այն մարդիկ են, որոնցով պայմանավորված է այսօրվա մեր ներկան։ Անչափ գոհ ենք, շնորհակալ ենք այդ մարդկանցից, որովհետև իրականում նրանք այն են, որոնք հիմքը դրեցին հայոց պետականության անկախության։ Հայ ժողովրդին մաղթում եմ խաղաղություն, երջանկություն և ուրախություն։